Welcome to a small part of the Republic of Armenia in Montenegro. Մեծարգոտիկին փոխնախագահ, մեծարգոտիկին ներկայացուցիչների պալատի նախագահ, մեծարգոտ պարոն արտաքին գործերի նախարարներ. Ինձ համար իրապես մեծագույն պատիվ է ողջունել բոլորիդ Ուրուգվայի Հարավելյան Հանրապետությունում Հայաստանի Հանրապետության դեսպանության պաշտոնական բացման առողջության շրջանակներում. Չափազանցած չեմ լինի, եթե ասեմ, որ այս 5 ամիսները եղել են տքնաջան աշխատանքի եւ աննախադեպ պատասխանատվության ամիսներ. Եվ 18 տարի առաջ ես աշխատանքի անց արտաքին գործերի նախարարությունում պատկերացնել անգամ չէի կարող, որ մի օր ես եմ լինելու այն դիվանագետը, ում վստահվելու է այս որքա պատվաբեր, այնքան էլ պատասխանատու աշխատանքը։ Եվ այս համատեքստում ուզում եմ իմ խորին շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության ղեկավարությանը, որ հենց ինձ վստահվեց այս աշխատանքը։ Շնորհակալ եմ նաև Ուրուգվայի Արևելյան Հանրապետության արտաքին հարաբերությունների նախարարության գործընկերներին, առանց որոնց լիակատար աջակցության ուղղակի անհնարին կլներ այս ամենը։ Muchas gracias a todos. Այժմ փոստիկը փոխանցում եմ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Բարոն Արադ Մրզվանին։ Y ahora paso la palabra al ministro de Asuntos Exteriores de la República de Armenia, excelentísimo señor Arad Mirzoyan. Մեծարգո պարոն նախարար, մեծարգո տիկին փոխնախագահ, հարգելի հյուրեր, տիկնակ եւ պարոնակ, բարեկեցիկո։ Estimado canciller, estimada vicepresidenta, estimados visitantes, presentes todos. Ինձ համար մեծ երջանկություն եւ մեծ պատիվ է ողջունել ձեզ այսօր Ուրուգվայում, Մոնտեվիդեոյում, Հայաստանի Հանրապետության, արդեն պաշտոնապես Հայաստանի Հանրապետության այս փոքրիկ տարածքում։ Para mí es realmente un honor poder recibirlos a todos ustedes, ahora sí oficialmente en este pequeño territorio de la República de Armenia. Ինձ համար կրկնակի եւ երրակի մեծ պատիվ եւ երջանկություն է բարձրացնել իմ երկրի Հայաստանի Հանրապետության դրոշը եւ ըստ էության պաշտոնական մեկնարկ տալ Ուրուգվայի Արևելյան Հանրապետությունում Հայաստանի Հանրապետության ռեզիդենտ դեսպանության բացմանը։ Para mí es un doble, incluso un triple honor, izar la bandera de mi república aquí en la República Oriental del Uruguay y dar la apertura a la embajada. Պետք է խոստովանել եւ գոհունակությամբ պետք է խոստովանել, որ 1992 թվականից ի վեր, երբ մեր երկու երկրները հաստատեցին դիվանագիտական հարաբերություններ, մեզ հաջողվել է ջերմ բարեկամական գործընկերային հարաբերություններ հաստատել եւ շատ բարձր մակարդակի քաղաքական երկխոսություն կառուցել։ Այդ գոմեսար կա partir de 1992 cuando se establecieron las relaciones diplomáticas entre nuestros países, se ha llevado adelante una fructífera relación. Եվ նույն ժամանակ պետք է նկատել, որ երկու երկրների ղեկավարության շրջանակներում կար հստակ ըմբռնում, որ ժամանակն է այդ հարաբերությունները, այդ գործընկերությունը ելավելի խորացնել,
տնտեսական հարաբերություններ կառուցել դրանց վրա, մշակութային հարաբերություններ, մշակութային կապեր, մարդկանց միջև կապերը խթանել եւ սրա համար էր, որ պակասում էր մի կարևորագույն օղակ երկու մայրաքաղաքներում համապատասխանաբար երկու երկրների ռեզիդենտ դեսպանությունները. También es importante saber que de ambas partes se tenía conciencia de que era necesario dar un paso más, profundizar un poco más en las relaciones para establecer relaciones económicas, culturales entre ambos países, y eso podía lograrse perfectamente con la creación de embajadas mutuas en las capitales de ambos países. Y hoy podemos decir con orgullo que esa falta ya se ha completado. Երևանում գործում է Ուրուգվայի Հանրապետության, Արևելյան Հանրապետության ռեզիդենտ դեսպանությունը եւ ծածանվում է Ուրուգվայի դրոշը։ En Yerevan ya está operando la embajada de la República Oriental del Uruguay, presidente embajada, y ya flamea la bandera del Uruguay. Եվ Մոնտեվիդեոյում գործում է Հայաստանի Հանրապետության ռեզիդենտ դեսպանությունը եւ ծածանվում է Հայաստանի Հանրապետության պետական դրոշը։ Y en Montevideo también ya está la inauguración de la embajada residente de la República de Armenia y ya está flameando la bandera de Armenia. Ուզում նաև նշել, որ մեր երկու երկրների միջև հարաբերությունները հիմնված են երկու ժողովրդների միջև երկարամյա պատմական ջերմ հարաբերությունների վրա։ Es importante señalar también que las relaciones entre ambos países están sustentadas en el vínculo histórico entre nuestros pueblos. Ավելի քան 100 տարի առաջ Ուրուգվայը ապաստան տվեց հայոց ցեղասպանությունից մազապուրց հայերին եւ ու դարձավ տուն այդ հայերի համար։ Hace más de 100 años el Uruguay le dio residencia a aquellos que escaparon apenas sobrevivientes del genocidio y les dio un hogar. Ինչի համար մենք իսկապես մեր երախտագիտ ենք հայտնում։ Para lo que en realidad nosotros manifestamos nuestro agradecimiento. Միևնույն ժամանակ մենք տեսնում ենք, որ այդ հայերը եւ նրանց սերունդները կարողացել են ունենալ զարգանալու բոլոր հնարավորությունները եւ այժմ Ուրուգվայի հասարակության կարևոր, լոյալ եւ բարգավաճ հատվածն են ներկայացնում նաեւ։ Y también notamos que los descendientes de esos sobrevivientes hoy son ciudadanos plenos de la República de Armenia y están contribuyendo como tales. Եվ հիմա ես ուզում եմ նաև իմ ողջույնը փոխանցել Ուրուգվայում հայ համայնքին եւ իմ շնորհակալությունը հայտնել նաև նրանց երկու պետությունների միջև կամուրջ լինելու համար եւ նաև դրա շատ նյութական առարկայական վկայության համար այս դեսպանությունը եւս Ուրուգվայում հայ համայնքի պահանջով եւ ջանքերով է կյանքի կոչվել։ También quiero saludar a la comunidad armenia del Uruguay por haber sido el puente entre nuestros dos países y también es mérito de sus esfuerzos que esta embajada hoy sea realidad. Գիտեք, որ Հայաստանը նաեւ բարդ շրջանների միջով է անցել 100 տարի առաջ եւ այսօր եւս։ Ustedes saben que Armenia ha pasado por situaciones difíciles hace 100 años y también ahora. Եվ ես ուզում եմ օգտվել այս լավ առիթից եւ կրկին հայ ժողովրդի երախտագիտի խոսքը փոխանցել Ուրուգվայի ժողովրդին, Ուրուգվայի Արևելյան Հանրապետությանը բոլոր բարդ փուլերում մեր կողքին լինելու համար։ Yo quiero aprovechar la oportunidad para manifestar mi agradecimiento al pueblo uruguayo, a la República Oriental del Uruguay por haber estado junto a nosotros en todos esos momentos complejos. Մենք այսօր հավաքվել ենք շատ լավ առիթի համար։ Nosotros nos hemos reunido por una muy buena ocasión. Եվ շնորհակալ եմ, որ միացել եք մեզ կիսելու մեր այս ուրախությունը։ Y estoy contento de que se han unido a nosotros para compartir nuestra alegría. Շնորհավորում եմ բոլորիս այս լավ առիթի համար։ Շնորհակալ եմ։ Nos felicito a todos por esta excelente oportunidad. Gracias. Սիրով ուզում եմ խոսքը փոխանցել գործընկերոջս, ով մեզ այսօր պատվել է իր ներկայությամբ Ուրուգվայի Արևելյան Հանրապետության մեծագույն պարոն նախարար Համեցեկ։ Quiero transmitirle la palabra ahora a mi colega con quien tengo el honor de recibirlo aquí en nuestra casa. Adelante, ministro. Buenas tardes. Señora Vicepresidenta de la República, excelentísimo señor Canciller de la República de Armenia, autoridades nacionales presentes, legisladores, miembros del cuerpo diplomático,
integrantes de la comunidad armenia en Uruguay, amigos. Quiero dar la bienvenida a la República Oriental del Uruguay, al señor Ministro de Asuntos Exteriores de la República de Armenia. Ararat Mirzoyan, que nos acompaña hoy en este día de celebración, porque la inauguración de la Embajada de Armenia en Montevideo es un nuevo hito en la histórica relación de amistad entre nuestros dos países. Uzumen barikalus haitnel, aizom ezaitzelo, haiaztani hartakin gortzotz naharar, ararat mirzoyanin, ev azel gorsa mestonakan hore mer bolori hamar. Es un reflejo además del excelente momento en el relacionamiento bilateral que tenemos, teniendo en cuenta que en diciembre del año pasado tuvimos la visita del presidente Chachaturian y que en 2021 elevamos a rango de embajada a nuestra representación diplomática en Ereván. Este año celebramos además con beneplácito el 32 aniversario del establecimiento de relaciones diplomáticas. Estos son todos pasos que van en el sentido de resignificar y estrechar estos lazos de unión entre Uruguay y Armenia, que se reflejan además en la vibrante comunidad de origen armenio que vive en nuestro país. Es una de las diásporas armenias más antiguas que hay en América del Sur y han aportado en forma indudable rasgos culturales, sociales, identitarios y costumbres que ya en realidad forman parte de nuestra idiosincrasia. Հարավային Ամերիկայի հայկական ամենահին գաղութներից համայնքներից մեկն է եւ բերել է իր ներդրումը ինչպես մշակութային, այնպես էլ հասարակական կյանքի մեջ։ El Uruguay, a lo largo de su historia, siempre ha sido receptivo de la inmigración porque entendemos que un país como el nuestro debe estar abierto al mundo, más cuando se trata de auxiliar a colectivos que viven en carne propia la opresión, la persecución y el exilio. Y podemos dar testimonio de ello por haber sido el primer país del mundo en reconocer por la ley del año 1965 el genocidio armenio del año 1915 y conmemorar cada 24 de abril la recordación de esa tragedia que repudiamos y esperamos que no se repita. Եվ կարող ենք ցավակել, որովհետև մենք եղանք առաջին երկիրը, որ 1965 թվականին ընդունեց եւ դատապարտեց ցեղասպանությունը, եւ ամեն տարի հիշատակում ենք այն, որպեսզի այս ոչինչը չկրկնվի աշխարհում։ Volviendo al presente, esto es un motivo de celebración. Estamos abriendo un nuevo canal diplomático de alto nivel. Y buscamos con esto alcanzar el objetivo de estrechar la histórica relación de amistad y cooperación, llevándola a nuevos estadios, donde además tenemos pendiente profundizar los lazos económico-comerciales tan relevantes para países pequeños que buscan ser abiertos al mundo para crecer y desarrollarse. Մեր դառնալով ներկային, ասենք որ սա տոնական օր է, որովհետև մենք կարողանում ենք տալ եւս մի նոր քայլ եւ մեր հարաբերությունները տանել նոր մակարդակի, զարգացնել տնտեսական եւ մշակութային հարաբերությունները եւ խորացնել երկու հարաբերությունները։ No queda más entonces que festejar lo que el paso que hoy estamos dando, agradecerles a todos los presentes y bueno, poder celebrar. Muchas gracias. Մենում եմ միայն նշել այս տոնը եւ շնորհակալություն հայտնել բոլոր ներկաներին։